Karim Benzema 21 տարի լավագույն հարձակվողներից է, ով հանդես է գալիս Ֆրանսիայի հավաքականում, բայց ֆրանսիացի չէ, նրա արմատները Ալժիրից են։ Մեր օրերում գիրք ոչ միայն կարող ես կարդալ, այլ նաև լսել։ Վերջերս Բենզեման խոստովանեց, որ յուրաքանչյուր խաղից առաջ նա ղուրան է լսում։ Ֆուտբոլիստի խոսքերով դա ինքը շատ է հանգստացնում։ Ղուրանը համարվում է Իսլամ կրոնի և մուսուլմանների սուրբ գիրքը։